Բարի լույս Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում լուրերի թողարկումը։ Դիտորդական առաքելություն իրականացնող անկախ դիտորդ դաշինքը խոսում է այս ընտրություններում ընդդիմադիր ուժերի առաջարկած ընտրակաշարքների հավաքներին մասնակցելու պարտադրանքի մասին։ Ընտրապայքարի մեջ մտած ընդդիմադիրները պնդում են, իշխանությունն է վարչական ռեսուրս չարաշահում մեծ ծավալներով։ Իրավապահները մինչև այժմ ընտրակաշարքի երկու գործի մասին են հաղորդել։ Սյունիքի, Լոռու, Արմավիրի մարզերից Երևանից ունենք բազմաթիվ ահազանգեր ընտրակաշարքների վերաբերյալ, ասում է Դանիել Իոաննիսյանը։ Իրազեկ քաղաքացիների միավորումն անկախ դիտորդ դաշինքի կազմում մշտադիտարկում է սկսել ընտրական գործընթացների նկատմամբ դեռ ամիս ու կես առաջ։ Մարզերում մի քիչ ավելի քիչ են գները, այսինքն օրինակ Գորիսում 1 անձին 70,000 դրամ են առաջարկում, Երևանում մի քիչ ավելի բարձր է, 100,000 դրամի կարգի գումարներ են։ Ըստ էության հիմնականում մեր ահազանգերը Հայաստան դաշինքի հետ կապված են, ավելի սակավաթիվ պատիվ ունեմ դաշինքի և բարգավաճ Հայաստան կուսակցության մասով։ 5 հոգանոց ընտանիքը Երևանում $1000 ընտրակաշարքի առաջարկ ունի, ասում է Իոաննիսյանը։ Գլխավոր դատախազությունը մինչև այժմ ընտրակաշարքի երկու գործ է հարուցել՝ Արմավիրում ու Գավառում։ Մի դեպքում գործող անձինք պատիվ ունեմ դաշինքից են, մյուս դեպքում բարգավաճ Հայաստանից։ Դատախազություն 5 հաղորդում էլ անկախ դիտորդ դաշինքն է ուղարկել։ Մի քանիսը ուրեմն պատրաստման փուլում են եւս, մի քանիսը մենք ունենք արդեն վստահություն, որ այդտեղ հանցագործությունը տեղի ունեցել, բայց լրացուցիչ աշխատանք է արվում ապացույցներ հավաքելու և արդեն ապացույցներով ուղարկելու իրավապահներին։ Վերջին օրերին ահազանգեր են ստանում Սյունիքի մարզից, Կապանի ու Գորիսի համայնքային ենթակայության հիմնարկների ղեկավարներն իրենց աշխատակիցներին պարտադրում են մասնակցել Հայաստան դաշինքի հավաքներին, ասում է Դանիել Իոաննիսյանը։ Արձվանիկում սպառնում են բնակիչներին զրկել այն գումարից, որ ստանում են ամենամիս որպես փոխհատուցում։ Արձվանիկի ուրեմն վարչական ղեկավարը, դա Կապանի համայնքի մաս է, բնակիչներին ասել է, որ իրենք չեն ստանա իրենց 40,000 դրամները, որոնք իրենք ստանում են այդ Պոչամբարին մոտիկ ապրելու համար կոմբինատից, եթե չընտրեն Քոչարանին։ Իոաննիսյանի տեղեկությամբ ոստիկանությունը Սյունիքում որոշակի գործողություններ է սկսել այս ամենը պարզելու համար։ Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանը, որ դաշինքի 4-րդ համարն է, այս թեմայով ազատության հարցին հրաժարվեց պատասխանել։ Կենտրոնական շտաբի պաշտոնական ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը խոսում է իշխանության կողմից վարչական ռեսուրսի չարաշահման մասին, շեշտում անասելի ծավալով։ Այսօր տեսանք, որ դպրոցի տնօրենը ուղիղ առանց ինչ-որ այլ ձևակերպումներ օգտագործելու բառացի այսօր ասեց, որ այո, երեխաներին դպրոցից բերել են հանրային հավաքի և դրանում խնդիր չի տեսնում, թող հավաքը ավարտվի, դրանից հետո կվերադառնան դպրոց։ Արամ Վարդևանյանն ասում է, այս հարցով իրավական գործընթաց են սկսելու, ավելի վաղ իրավապահներին դիմել են անարձագանք։ Հայաստան դաշինքի ներկայացուցիչի խոսքով իշխանությունը դպրոցների տնօրեններին, ուսուցիչներին հավաքների է բերում ճնշումների կիրառմամբ։ Անկախ դիտորդ դաշինքում այսպիսի փաստեր չունեն։ Մենք չունենք որևիցե ապացույց, առայն որ իշխանության օրինակ հանրահավաքներին մասնակցելու համար ինչ-որ մարդկանց պարտադրում են։ Ըստ Իոաննիսյանի, իշխանության, ավելի կոնկրետ Նիկոլ Փաշինյանի կողմից վարչական ռեսուրսի չարաշահման մի դեպք են ֆիքսել, որը սակայն հանցակազմ չի պարունակում, երբ նա քարոշչական նպատակով բացահայտել է հրապարակման ոչ ենթակա տեղեկությունը, որ Ռոբերտ Քոչարյանի որդու հաշվին եղել է վերջին տարիներին $200 միլիոն շրջանառություն, որ համայնքապետ ձայներ հավաքելու համար գումար է բաժանում։ Սա բացարձակ 100% կեղծիք է։ Լոռու մարզի Թումանյանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Տիգրան Մխիթարյանը Փաշինյանի օգտին ձայն հավաքելու համար քաղաքացիներին բաժանում է 20,000-ական դրամ և հավի ճտեր։ Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանն է սոցցանցի իր էջում տարածել այս գրառումը, հորդորելով իրավապահներին արձագանքել։ Դատախազությունից տեղեկացրին, ստուգողական գործողություններ են սկսել։ Գտնվի մի բնակիչ, որ կպնդի, որ ես դատվել եմ ու դու կոչ եմ այլ, որ ես մեկին ձայն տալ կամ չտալ ու դա կապացուցվի,
ես պատրաստել հենց այսօր ազատման դիմգերով։ Թումանյանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարը հերքում է, թե հունիսին 33 անապահով ընտանիքներին տրամադրած սոցիալական աջակցությունն ու 49 ընտանիքներին տրված 1200 ճուտիկները ընտրությունների հետ կապ ունեն։ Ասում է, անձամբ չի բաժանել, աշխատակազմն է զբաղվել աջակցության այդ ծրագրով։ Ճուտը բաժանվել է իմ երկու մշակույթի բաժնի աշխատակիցների, սոցիալական աշխատողի, ավանքի ղեկավարի օգնականի, հրապարակայնորեն դրել են հրապարակը, նակիշներն եկել են, ճուտերը ստացել են։ Լոռու մարզպետարանի ծառայություններից մեկի պետն է օրերս ազատման դիմում գրել, ասում է, քաղաքական հայացքների համար հետապնդվել է։ Արդեն նախկին պաշտոնյայի խոսքով աշխատակիցների մասին մեջբերում անձնական գործեր են հավաքվել, ով ինչ քաղաքական հայացքներ ունի։ Մարզպետը, որը նաև իշխող ուժի ցուցակով պատգամավորի թեկնածու է, հերքում է այդ պնդումները։ Լոռու մարզպետարանի տեղական ինքնակառավարման և համայնքային ծառայության պետի պաշտոնից սեփական դիմումի համաձայն ազատված Ժիրայր Ղազարյանն ասում է, իր նկատմամբ քաղաքական ճնշումներից հետո ստիպված է եղել ազատվել 12 տարի զբաղեցրած իր պաշտոնից։ Ասում է, չեն հորդորել ազատման դիմում գրել, բայց այնպիսի իրավիճակ են ստեղծել, որ այլ ընտրանք չի ունեցել։ Այս մասին ազատությանն ասաց Սպիտակ քաղաքում Հայաստան Դաշինքի կազմակերպած հանրահավաքի ժամանակ։ Քաղաքական հայացքների համար հետապնդում են։ Ինչպես են հետապնդել, ինչ են արել։ Երբ որ մի աշխատակազմ, Կարնի ջան, աշխատում ես, եւ քո ամբողջ շրջապատի վերաբերյալ ինֆորմացիա են հավաքում, դա նշանակում է անձնական գործարք է։ 37 թիվն է։ Այսինքն շրջապատի մասին ինչ ինֆորմացիա հավաքել, ինչ է նշանակում։ Ո՞վ է, ինչ քաղաքական դիրքորոշում ունի իմ ընկերներից։ Որոշ մարդիկ։ Ինչ են մասնակցում հանրահավաքների։ Օրենքը քաղաքացիական ծառայողին արգելում է աշխատանքային ժամերին զբաղվել քաղաքականությամբ։ Հայաստան Դաշինքի համակիր Ժիրայր Ղազարյանը չի ժխտում, դժգոհ էր իշխանության կառավարումից, գուցե քաղաքական նախասիրություններ ուներ, բայց պնդում է, աշխատելու ընթացքում քաղաքականության մեջ չի եղել։ Մինչդեռ մարզպետարանի նախկին պաշտոնյայի իր վերադասները պարբերաբար իրեն հարցեր են տվել իր շրջապատի մասին, տեղեկանքներ պատրաստել նրանց քաղաքական կենսագրության վերաբերյալ։ Բայց դա չի նշանակում կանչել խոսակցություն և ասել հետևյալը, որ եթե քո շրջապատը ես, դու ինչ դիրքորոշում ունես։ Ես էլ արտահայտեցի իմ դիրքորոշումը դիմում տալով։ Ես արտահայտեցի դրանով։ Բայց մենք խոսակցություն չի եղել, չէ՞։ Խոսակցությունը եղել է ընդհանրապես իմ շրջապատի քաղաքական դիրքորոշումների վերաբերյալ։ Ինչու էս մարդը ստեղ հանրավակյա մասնակցություն չի գնում հանդիպման կամպանի, որի պատասխանները ես չունեմ, որովհետև ես իմ շրջապատի հետ նման խոսակցություններ չեմ տալու։ Լոռու մարզպետ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի 37-րդ համարը ներկայացնող Արամ Խաչատրյանը հերքում է մարզպետարանի 25 տարվա արդեն նախկին աշխատողի պնդումները, թե նրա նկատմամբ քաղաքական ճնշումներ են եղել։ Ես հասկանում եմ, որ փորձում են մարդկանց ուղղորդել ինչ-որ հերուրախներ տարածել, բայց սա նույնպես իրենց չի փրկելու, անհոգտո լինեն։ Դուք չփորձեցիք ճշտել ինչն է պատճառը, որ ուզում է ազատվել աշխատանքից, որտեղ ամեն դեպքում ձեր երկարամյա ստիպումը դրել էր եւ մենք խոսել ենք դիկտատուրա վերջնական որոշումը, ես ուզում եմ դուրս գալ։ Իսկ ինչ տեղեկություններ են հավաքվել, ինքը ասում է, որ իր մտերիմների, իր ընտանիքի անդամների մասին տեղեկություններ եք հավաքել, այդ մասին անգամ ասում է, որ զրույց եք ունեցել իր հետ։ Ես չգիտեմ, դուք ինչ մասին եք խոսում, ինքը ինչ դիմումի համաձայն է դուրս եկել աշխատանքի, ես նման ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Դուք տեղյակ էիք, որ ինքը հարում է Հայաստան Դաշինքին։ Ոչ, ես տեղյակ չեմ։ Իրավունքը 2008 թվականի մարտի 1-ի հետ ընտրական իրադարձություններից հետո Լոռու մարզպետարանի աշխատակից Արմեն Հովանիսյանն էր աշխատանքից ազատվել իր արձակուրդի օրերին ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի հանրահավաքներին մասնակցելու պատճառով։ Մարզային իշխանությունը համարել էր, որ նա խախտել է քաղաքացիական ծառայողի համար օրենքով սահմանված քաղաքական զսպվածության պահանջը։ Իշխանությունների այս որոշումից 13 տարի անց նախորդ ամիս Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը համարել էր, որ 2008 թվականին խախտվել է վանաձորցի Արմեն Հովանիսյանի խաղաղ հավաքներին մասնակցելու իրավունքը։ Միջազգային դատարանը սահմանել էր 7000 եվրոյի չափով փոխհատուցում, կրած ոչ նյութական վնասի դիմաց։
Քարոզարշավի ավարտին 4 օր մնաց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը քաղաքական գործիչներից պահանջում է դադարեցնել մեջբերում հայհոյանքը խրախուսելու արատավոր պահվածքը։ Եղկելի բարելով սեռական բնույթի հայհոյանքներով տարբեր քաղաքական ուժեր եւ գործիչներ իրար ուղիղ հրապարակային հայհոյում են Facebook-ում գրել է Արման Թաթոյանը, զգուշացնելով. Հայհոյանքի բարերը արագ տարածվում են մարդկանց մեջ, հետո մարդիկ իրար են հայհոյում, ձեզ են հայհոյում, ձերիս կօգտագործած բարերով։ Մոտ 1 ժամ նախագահների դեմարդեմ հանդիպում եւ հարաբերություններում առաջընթացի հասնելու հայտարարություններ։ Լրատվամիջոցների փոխանցմամբ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը նախորդին իր թուրք գործընկերոջ հետ բանակցությունները դրական եւ արդյունավետ է որակել Ռեջեպ Էրդողանը, արդյունավետ եւ անկեղծ։ ՆԱՏՕ-ի մեծությամբ երկրորդ բանակն ունեցող Թուրքիան դաշնակիցների դժգոհություններ հարուցեր գներով ռուսական S-400 հրթիռներ եւ միջամտելով Սիրիայի ու Լիբիայի պատերազմներին։ Թուրքիայի նախագահը ԱՄՆ առաջնորդի հետ հանդիպումից առաջ ասել էր կբարձրացնի հայոց ցեղասպանության ճանաչման հարցը, բայց թե քննարկումներ եղել են, թե ոչ, ոչինչ չի հաղորդվում։ Թուրքիա եւ Միացյալ Նահանգների միջև անլուծելի հարցեր չկան, սա առաջինն էր, որ հայտարարեց Ռեջեփ Թայիփ Էրդողանը Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենի հետ Բրյուսելում կայացած բանակցություններից անմիջապես հետո։ Թուրք-ամերիկյան բանակցությունները մեկնարկեցին 3 երեկոյան շարունակվելով շուրջ 1.5 ժամ, որից 50 րոպեն Բայդենի եւ Էրդողանի դեմարդեմ հանդիպումներ։ Բանակցությունների ընթացքում կողմերը քննարկեցին երկկողմ հարաբերություններում վերջին տարիներին կուտակված հարցերի ողջ սպեկտրն, այդ թվում Թուրքիայի կողմից ռուսական արտադրության S-400 հակաօդային պաշտպանության համակարգերի ձեռքբերումը, մի քայլ, որի հետևանքով Անկարան հայտնվել է ամերիկյան պատժամիջոցների թիրախում։ Biz de tabii S-400'ü o zaman almak durumunda kaldık. S-400-ների թեման մի այնպիսի հարց է, որ նման հանդիպման ընթացքում շրջանցվել չէր կարող։ Ես իմ հերթին խոսեցի նաև F-35 ռազմական ինքնաթիռների շուրջ ցակած խնդրի մասին։ Մենք խոսում ենք այն համատեղ ջանքերի մասին, որ կարող են ձեռնարկել մեր երկու երկրները, եւ այս առումով խոսակցությունը դեռ ավարտված չէ։ Ամեն դեպքում արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարներն այս խնդիրը քննարկել պաշտոնակիցների հետ եւ հուսով եմ, որ նրանց կհաջողվի կոնկրետ արդյունքի հանգել, հայտարարում էր Թուրքիայի նախագահը։ Ջոզեֆ Բայդենի հետ առաջին դեմարդեմ բանակցությունները Էրդողանն արդյունավետ է բնութագրում։ Թուրքիայի նախագահը նույնիսկ նշում էր, որ զրույցի ընթացքում Ջոզեֆ Բայդենին հրավիրել է Անկարաս թուրքական պետության ղեկավարի, Բայդենը խոստացել է քննության առնել այդ հրավերը։ Նախորդին Էրդողանի անցկացրած եւս մեկ կարևորագույն հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ էր։ Երկու գործիչները 2020 թվականի երկրորդ կեսին կոշտ քննադատական գնահատականներ էին փոխանակում արևմտյան աղբյուրների փոխանցմամբ, սակայն Մակրոնն ու Էրդողանը գերադասել են չանդրադառնալ նախկինում հնչած այս հայտարարություններին եւ կենտրոնացել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այնպիսի հարցերի վրա, ինչպիսին են օրինակ Սիրիան եւ Լիբիան։ Էրդողանի խոսքով ինքն ու Մակրոնը պայմանավորվել են շարունակել աշխատանքն այս երկու պետություններում տիրող իրավիճակի կայունացման ուղղությամբ։ Ֆրանսիայի նախագահի խոսքով էլ ուրվագծվում են առաջին պայմանավորվածությունները։ Nous avons discuté du sujet libyen avec le président Erdogan. Մենք նախագահ Էրդողանի հետ քննարկեցինք Լիբիայում տիրող իրավիճակը։ Մենք մի շարք ընդհանուր նպատակներ ենք գտել, այդ թվում հրադադարի ռեժիմի պահպանումը։ Բացի այդ, ամռան ամիսներին մենք աշխատելու ենք Լիբիայից օտարերկրյամարտիկների եւ վարձկանների դուրս բերման ուղղությամբ։ Կարծում եմ, որ սա շատ կարեւոր առաջընթաց է եւ մենք պայմանավորվել ենք աշխատել այդ ուղղությամբ, հայտարարում է Ֆրանսիայի նախագահը։ Enfin pour aller travailler ensemble au retrait des combattants étrangers et mercenaires dans un premier temps. Սրանք էին լրատվական կենտրոնի այժմի թեմաները, 12:00-ին կհանդիպենք։